Բարև բոլորին, հետ ես եմ քինդքիլը, մենք այսօր խաղում ենք CubeCraft սերվերում, ու խաղում ենք Battle Arena, այս ամենասիրած խաղերից մեկն է այս սերվերում, ու ես պետք է գնամ Battle Arena ու խաղամ 2 vs 2 դուել, այսօր խաղալու ենք 2 vs 2 դուել, սկզբից եկին խաղանք դժվարով ու ռանդոմ, հենց հիմա սենց խաղանք, վերջում կարող ենք նորմալով էլ խաղանք, ես ավելի շատ դժվարն եմ սիրում, ուրեմն ըստ էին չվեշիլ մենք ունենք, սենց վեշը ունենք, հետո միատ Սրանից ու ես ասեմ, որ ավտոկլիկերով եմ հեսը։ Ավտոկլիկերով եմ ու ես երբ ավտոկլիկերով եմ լինում, իմ դեմ ոչ մեկ շանս չունի դեպիով, մենակ կոմպով խաղացողները։ Եսի եթե չեք ջոգեն ինչա ասեմ, որ ընդհանրապես պետք է PvP անենք ու շատ հետաքրքիր է։ Մոստանում եք ես հաղթեցի, բայց եկեք հիմա արագ մեջ կլավատուրաս փոխեմ ու արագ մեջ հետ բերեմ, քանի չի կորե game app-ը, ասի որ չի կորե, հա չի կորե, մտնում ենք խաղանք մեր հաջորդ խաղը, էլի դժվար մոդով, ստեղ ես շատ լավ եմ խաղում։ Ու հենց այսօր եմ սկսել խաղալ CubeCraft սերվերում։ Հիմա մենք պետք է սպասենք, ինչև էսի բանանի, բայց լավ, եկեք մի հատ էլ հլանենք։ Ռանդոմ, վերջ։ Սպասում ենք, ստի ինչ չկա որ շվագրածը լավ է սարկած։ Ոչինչ, էսի մեր թիմը, օրը էլի նույն բանն է, այս օրինակ էսի բրծնել առաջին, էսի սենց։ Ես ինչ եղավ, not all player are, արա ասմավոշում չի լինի տեղ խաղալ, լավ 2-1 դժվար ռանդոմ, սպասում ենք ինչով խաղա սկսի, ու մինչև ես սպասում եմ դուք չեք մոռանում անպայման, այս վիդեոյի տակ դնում եք ձեր լայքը, հավաքում ենք 15 լայք մյուս մասի համար, ու դուրս է գալի ոբշում մյուս մասը, նաև բաժանորդագրվում ենք, եթե դուք բաժանորդագրված չեք, ուրեմն ներքիվի կոճակ ընդհանրապես պետք է սխմեք ու դուք կդառնաք իմ ալիքի բաժանորդ ու բաց չեղ թողնի հետագա ավելի հետաքրքիր վիդեոները, ու ես էլի պետք է սպասեմ մինչև մտնի խաղ, վերջ արդեն մտավ խաղ, այնա եթե այն գազարագույն բանը գրում է նշանակում արդեն ենք խաղի մեջ ենք, 4 հոգի կա, մնում եք ես եսիմիս չլինի, բակ չլինի միամիտ քցի դուս, հենց հիմա իթում ենք, ուրեմն ինչ վեշ ունենք, եսի աստրատա 2-ը, ու մեր բրոնյան պրոչնես 10 միլիոն, որ ես հի հանիմ վրիցես, հիմա, արա, բարև, արա, որը պրոչնես 5 աժողով որ բրոնյասի դի շատ լավա, հալը սրասկին, արա, սրասկինի ձերիվում է, որ ես մի ինչի մի չիտ ունի, կամ էլ կոմպովա, արա ոչ ինչ, ինչքան էլ չիտ ունենաս, մեկա մաքսիմում կոմպով լինես, ու որոնիցի կարանաս հաղթես, արի ասմ, նայք, նայք, ժող, հնստե նայք ինչ են կարում, այ անեմ, կայնի, ինչպես FPS-ները գցում է այս վիդեոից, բայց ոչինչ, սենց էլ կխաղանք, մնում է իմ թմակիցը նորմալ լինի, հիմա ավտոկլիկերով նորից ճարվում ենք, ինչև մեր ընկերները կռվում է, այս կարելի անել հաց ուտեմ, սրանցից ուտեմ, խպլսնեմ ու գնամ այս սրա վրա, ու 2-1 տարգետ ենք անում, փախավ, դե պարզ էր, որ տարգետից կփախնի, վրեն խպը չկա համարյա, արի արա, արա խիմ շուտ արա, սպասի, ուրա, օրո, էհեն, հաղթեցին, ուր է շլասնինը, արա, ասնախ մեր մյուս խաղին, ու ժողովորդ ոստանում եք ես շատ լավ եմ խաղում, ես լավ խաղալու համար, իրարկի ես ավտոկլիկերով, բայց ինչքան էլ կարող ուրիշներ էլ ավտոկլիկերով լինում, բայց չկարան ասես լավ խաղան, մտնում եք ռանդոմ, մաքսիմում ժողովորդ, որ ինձի կարան հաղթեն, կամ պետքա կոմպով լինեն, կամ էլ, կամ էլ գիտեք որ չիտերներից են, որ ասես թռնելով են խփում, ես ինչ են անում, որ իսկական չիտեր, մենակ եթե 2 մարդիկ ինձի կարան հաղթեն, իշտա կան բան խաղացողներ, հերոսով խաղացողներ, որ կարան հաղթեն, օրինակ ինչ է արա դրա, ոչ մետ բարկ այդ բարի անը պրոստը մորացել են, այդ դրանից որ անեն, չգիտեմ դուք իմանաք թե չի ինչ հետեմ, բայց դե, լավ ես հա, լավ ես նենց, թեթևի մեջ գոնե, լավ վարվան, արա անգերս ուրա, արա անգերս արա ուրա, չկա դես բան, անգերս ուրա, ստարված անգերս, դես է թե խաղարդող անգերս, իանից պրո չկա, ինքը ես, ստեի թոպ մեկա, եթե չգիտեք ժողովորդ, ես ձեզի ասեմ, որ դուք իմանաք էլի, որ ինքը ստեի թոպ մեկա,
դու գիտի հաստատ իմացի, գիտի 100% անց փորձած բանած դի թող մեկնա ինքը։ Դե ժողովուրդ պարզ իմ թմակցի պատճառով ու հելանք։ Այս մի իսի պտի հաղթենք։ Ռեգեներացիա, սպիդ, արա ռեգեներացիան չի վախա, իմացել եմ ուտան, զաչորնի խնձոր ունենք, գիտի շատ լավա, հելանք, օրը աստրատա 5, օրա ոնց հա կախում իմ արև, օրա ես իշ կարքի հա կախում, ժողովուրդ չեմ կարող անկան FPS-ները, ոնց հա իչ FPS-ները, արա, հա վիդյո համերս է թույն PvP են, որ, օրա որ չկախի, ունես լավ կլնի, ժով ես չի մանակ իմոցից վերջնից ես կախում է, այդի, առած վիդյոյի, որ ես խաղում եմ, 60 FPS-ով ես լրված եմ, կայնի լսատ կեք, որ այս ինչ վատ այս քան FPS-ով խաղա, լուրջ եմ ասում, բայց էլ կայնի, ես պտի կենտրոնանամ, որ կարանամ հաղթեմ, վերջ, իմ ասյանք սպանում, կայնի, արա այս ինչ են անում արա այդ կուսով, սպանին են, գիրաջոս չասեք նես բան, նուբիկ արա, նուբիկը ոնց հալում, նուբիկ են գիրաջոս սպանին, ես հելա որ չեմ ոտի էդ խնձորը, ես հելա որ պվպ կանեմ սրանց էդ, որա լավ որա, ոնց սպանին արա անգիրոջոս, արա անգիրես նուբիկ սատկում ա, շորդին բախ մտաց, հելա երկուսով էլ պրո են է, հենց իմա, երկուսով էլ տարգիտանող են, ահենց, ժողովրդ, ես ես ապասույց, որ ես վապշը նուբիկ չեմ, պրոստը կնատք եք նասենց, հերախսը դրած մի պարջ գինյուք է, կայնի, կայնի, սատք եք, այդ ենց, եկ եկիտի ես անգյունը սպանեք, հլա երկուսով են, այհա, ասա, ախսեք ես սա, այ ես ձեր, արա ես տյանցից վապշը խպտանում փախնելու եք, ես գինք մեկը փախավ, ես իրանց ավելի շատ ու դարեմ տալի, քան իրանք ինձ, էդի դե պարզա, պրոստը գիտեք ստե որնա, որ իրանք երկուսով են էլի, իրանց թնի ուրոնը երկուսով, ասենք եսի, քանի ուրոնը, մի տաս ուրոն, կտաս ուրոն ծավեր կլին, տասնը մեկ, թե տաս իրեք, ոնց որ տաս իրեք ուրոն, եսի կա, երկուսի թրերը իրար 20-ի ծավել ուրոն, երկուսի կյանքերը իրար հետ, էլ չեմ ասում, երկուսի խնձորները իրար հետ, հետ եմ ասում էլի, վեսան բանարդարա հենց հիմա, որ իմ ընգիրներ, ա, այսի, ես չպետ, ես գիտեք մոս պետք հավորաշում, որ ամեն մարդ ու ռանգը հավասալ լինի իրա թմակցի ռանգին, կամ էլ որ սաղ մարդկանց ռանգը հավասալ լինի, ժող տղավարի բան, ես նմի շարժ որ խաղում է, ես իրականում էլ ժամանակ էկրանին չէի սխմ է, մոտս բագեր էր տղավարի բան, ինձ իրա խաղում էր, նուբ են սրանք է, լուրջ եմ ասում նուբ են, բվպ ամեն չգիտեն, հելա օրինակ սան, ինքը անիմը սխփում ա օթերով, կպավ կպավ, չկպավ չկպավ, այդ ձևով ա ինքը մտածում, լավ ես խպը չթողին սիր, հելա էլ է տարգետ են անում երկուսով, յանց վրա իմը խպը ես չյանցի չեմ տարե, որտև ինքից միլիարդ հատ են խպե, չնած ես իրանց ավելի շատ եմ խպե, երկուսին էլ որ խպել եմ, այդ երկու մարդկանց խպելն էլ իրար հետ հաշված, ես իրանց ավելի շատ եմ խպեսի, մի քիչ փախնում աչքի դեմ խի, որ մեր խպը չկա դրա համար, բայց մեկ այդ երեք խպն որ կա է, այդ երեք խպն տանելու համար 42 ժամ պետք, այն ինքը գերավ իրա խնձորը, իրա խնձորը որ գերա վերջ, իրա դեմ շանս չկա, ռեգեներացիա երկուսա որտև, այնի, ես ինքը խմում եմ վերջ էլ եմ, խյայ, սիխ ձերխի թուրը չի պահում, թուրը ձերը պա, արը չնես լավ անում, որոլ ես մեկն առակ, որ կատաղացա, արը հել իրանց խպները, շա արդել հաշվեք էլ, ես իրանց իշքան եմ խպե, որ իրանք միջև մա չեն մեր, ես ամենա երկար պուլ է եղավ ես խաղի մեջ, վախարա, իրանք երկուսով են ախր, չկա, ես տեսակ ասեն ես իրա խպրում եք է լենի այն կոմից եսի մորդուս ծլում, ախարա, անես լավ կներ անա, որ ես միքիչ անարդար չլներ, ես ներվայնաց հարդում,
Արա դե ռա դեղի էլի արա վ Թող էս կանաց մարդիս մարդուն սպանեմ Արա ոստանից մեկին սպանեմ նես լավ կլինի Չէ խպները ինչքան արա որ փախնում է 1.5 խպը է Անել հետևի սանգի արա են մի քյալը Արիս Ավելի իստի չին անում արա երկուսով Արա որ սրանցից մեկին սպանեմ արդեն թեմա չի լինի այդքան Մանավան որ կողից են մի դեպիլը չխանգալի Ահա գրա դեղի դու Վայ արա Եկիք Նայք երկուսով Մեկի սպանիմ ժողովուրդ, մեկի սպանիմ, են կանաչ մարդում սպանիմ, մետի միկ շնուբ էր Համի մատած ըն դրա էր, իկ անեմ միկ շխպը լսնի, նոր այդ համ դրա այդ պվպը Չէ վրես խպը չկա Նես դրա վար է քանի խպը է Չեմ կարում է նայեմ Ինը խպը, հա ջող, ապե Ինը խպը է սրա վրա Իրա վրա ոնց է ինը խպը, ինձի բեսամ հետարքիր է այդ հարցը Արա ոնց թե ինը խպը չկա պես բան, հաստատ ինը խպը չի Կայ այդ նայեմ Արա ինը ամբողջ ինը խպը, արա լավ չեք դուք Արա վերջ մեկ վսը մեկ է, հենց գնաց Բայց հաշվի այն վարնում, որ իրա խպները միլիոն է շատ իմանա ոնց Եվ որ ֆուլ խպըն 10 է, բայց իրա վրա այդքան շատ խպը է, այլ պատկերացրեք Ոյ քու վազրը խիչ խամամ Արա մի խպը ի վրես Արա լավ էլի ասենք ի վրա ինը խպը Ժողովուրդ չի դեռ այս մենք չի դեռ բայց էր Չի դեռ Ժողովուրդ հենց իրան խաղի մեջ նրանք սլեշ ռեպորտ կգրեք Հատով ես իրան այդքան լիքը խփեցի բայց ինքը չմեռավ մեր մյուս խաղը Արա չէ ժողովուրդ լուրջ է շատ են չիտերները Այդ ես շատ եմ անում ինչ Minecraft-ի չիտեր քաշը Ուր եմ թմակից արա Արա ով ես դու արա Ինչի եմ ես ես քան ամբողջը Էլին թմակիցը նայկով ալը Հերից է գնու կով ախտում Փոխանակը նորմալ PvP-ն անի արա այս է PvP-ն անել արա այս PvP-ը արա հիմա որ հետո ինքն թմակիցը իմ նման խաղացողն է Ամ ես խաղը իմը կլներ պրոստը Ես խաղը կրաս խաղ կլներ ու անհնար էր, որ ես խաղում ես կլվեի Որ իմ թմավիցը իմ նման խաղար, լավա Լավա ով էտ ինչ ես ուզում ասաց ըմնես ընեց հենցի հետարքիրը Մեջնից հենցի մել պրոն ես մեկնը Չոս ուսի անցոցի խաղ սողնը Ու ես ինչ ինչ ջուր ես դնում է, ջուր քո ինչին ախի ես ջուր դնում Անան չի ես խպում ընդի, արա վայ, ալիս տեղ Ավտո կլիկերն է երկուսն էլ Ոյ մորև Իս ինչ անում Ենտեր քո լավ անի մարի Որ այս աննասուն երկու ատ լավ անի Մերսի ջրի համար, բայց եմ ընգիրը չգիտեմ խին դել լրված է Արայի ոչ խար աննասուն ես բրասը Իմ ընգերը արա, այդ ով են արա, իմ ընգերը ով ավավշ արա Յախ կոր այս ինչ անբախտում, ժողովուրդ իմ ընգերը վեշնի վատն ա լինում, ու ես այդ պատճառով անընդհատ կրվում եմ Մեկ Ես ես ցույց եմ տալ, թե իմ ընկերը հիմա ինչ անում ՊՎՊ-ա չի անում, հիմա ես եկա ՊՎՊ անում
Իրա պապը նախ նայեք։ Ին որ ինքը խփում է։ Փախավ, ա փախավ են որ։ Էս դեբիլն, բայց նա գնդի ով ախում։ -1։ Դե այտենց էլ պետք էր էլի, հենց այդ էր ճիշտը։ Մենակով են դրան սպանեցի, արա էս ինչ օգտատով է։ Էս իր համար դե կայնած են ընդամենը, լուկով հեռվից իր համար խփում էր։ Որ կպավ, կպավ, չկպավ, չկպավ, հենց։ Տեսակ։ Մինուս ես, սպանեց ինձ։ Դե պարզ էր էդի։ Արա լավ էլի, ինչ երկու, չէ, ինչ երկու վսը 1։ Ի։ Kicket from server flying։ Լավ չես ընկեր, ինչ flying։ Արա վերջ, 1 վսը 1 եք խաղում, նորմալ 1 վսը 1, արա ինչ 2 վսը 2, 1-ը վերևս, 1-ը տակից արա։ Արի ասեմ, արա։ Այո, 1 վսը 1-ը, քեզի օգնող չկա։ Հաշվի եք առնում իմ FPS-ի քանակը։ Այ արա, էսի պրոշոս 5-ա է, բրոնյան է, իրեք։ Այ արա, էսի չեմ անում ես։ Ժողովուրդ, ես իրան միլիարդ անգամ խփեցի, իրանից շատ քիչ խփեա գնաց է։ Ինքը ինձ մի քանի անգամ ախփել է իմ խփաների չափը։ Չի ծախած խաղա։ Արա հա հիշեցի այն անունը, արա որ պետք է ասի, որ մարի դրանից են անում։ Հա հանդ կամ արա մորացելի հանդ կամ են անում մարդիկ։ Հենց կոնկրետ այս կնոպիկով հանդ կամ են անում, այսինքն։ Ես նորմալ չեմ կարամ հանդ կամ անեմ, որտեմ ես կնամ կվում կչ դժվար է, բայց ասենք ավտոկլիկերով կարամ հանդ կամ անեմ։ Ետ կան լավ չէ, բայց մեկ վսը մեկ, արա այկ եք հլը նորմալով փորձենք, ժողոտ նորմալով հլ եք խաղանք։ Իշտ է նորմալով այդ կան լավ ես, չում ուտը կանի մաստա, բայց դե լեկ եք նորմալով։ Նոտ, արա էլի մարդ չկր խաղացող։ Հիմա սենց ենք անում մեկ վսը մեկ, նորմալ, ռանդոմ, գնաց։ Սկսի վերջ։ 5, 4, 3, 2, 1, օրա յախ եմ չսիրածը։ Նետերով, իմ ամենա չսիրածը, զծվելի բան այս նետերի եզեջի բան եմ ասում։ Ինգիանանք հան ենց թեթևի մեջ հաջող։ Նետով են էսի կրվում եթե չգիտեիր։ Դեմը կայնած եմ խփի դեբիլ։ Փախնում ես։ Ընկերացանք։ Արա, ռաթը սելնում։ Խեր ձերով բավը բանում։ Հա, արի ձերով բավը բավը, օքեյ։ Բայց տանը կյանք տանում է, այս ձերով խպելը։ Մի թեթև, բայց տանում է, այդի լավա իրականում։ Թե էլ ինչ ես ուզում ասաց լնես։ Արա կլինի կաս հանգիստ խաղանք, արա ես ու եք դու կաս, դի խաղացողները ես ու չեն։ Արա ես ու ես չի դերը, արա ես սրա սատ կամ խպելով արա, ինք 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 Վեր չախտի քի ժողով է սկսել։ Հիմա ինչ են կանում, եկեք նա չնա ոչ լավ չի կան։ Ուրեմն ժողովուրդ, այս կանավ եկեք ավարտենք այսօրվա սերիան։ Ձեր ես եք ինքիլը չեք որանում լայքել ու բաժանորդագրել, որ շուտ հասնենք 1900 բաժանորդ։ Այս վիդեոյի տակ հավաքում եք 15 լայք։ Դե ինչ, հաջողություն։